Հանրայինի եթերում եղանակի ժամն է, ես Գագիկ Սուրենյանն եմ, բարև ձեզ։ Հարավ-արևմուտքից տաք օդային հոսանքների ներթափանցման պայմանավորված օդի ջերմաստիճանը մայիսի 9-ից 11-ին հանրապետության ողջ տարածքում կբարձրանա 5-ից 7 աստիճանով։ Իսկ մայիսի 7-ին մեր տարածաշրջանում կշարունակի պտտվել Միջերկրական ծովից ներթափանցած ցիկլոնը, որը ակտիվ կլինի հատկապես Հայաստանի հյուսիսային մարզերում։ Արբանյակային լուսանկարը ցույց է տալիս, որ օրվա ընթացքում Հայաստանի մի շարք շրջաններում կրկին կզարգանա ամպրոպային անպամացություն, այսպիսով այսօր գիշերը եւ վաղը ցերեկային ժամերին հանրապետության առանձին շրջաններում սպասվում է կարճատև անձրև եւ ամպրոպ, տեղտեղ հնարավոր է կարկուտ լեռնային շրջաններում, տեղումները սպասվում են թազձյան եւ ձնախառն անձրևի տեսքով, հատկապես գիշերային եւ առավոտյան ժամերին։ Օդի ջերմաստիճանը էապես չի փոխվի։ Այժմ տեսնենք, թե ինչ ջերմային ֆոն եւ մթնոլորտային երևույթներ կդիտվեն հանրապետության մարզերում։ Շիրակում գիշերը սպասվում է 2 աստիճան ցրտից 2 աստիճան տաքություն, ցերեկը 8-ից 13 աստիճան տաք է։ Կոտայքի լեռնային գոտիներում գիշերը սպասվում է 1 աստիճան ցրտից 3 աստիճան տաքություն, ցերեկը 10-ից 13 աստիճան տաք է։ Նախալեռնային գոտում գիշերը 5-ից 8, ցերեկը 15-ից 18 աստիճան տաքություն է։ Գեղարքունիքում գիշերը սպասվում է 1 աստիճան ցրտից 4 աստիճան տաքություն, ցերեկը 8-ից 12 աստիճան տաք է։ Լոռիում գիշերը կդիտվի 1-ից 5, ցերեկը 12-ից 15, Տավուշի նախալեռնային գոտում գիշերը 3-ից 6, ցերեկը 13-ից 16, Տավուշի հովիտներում գիշերը 6-ից 9, ցերեկը 15-ից 18 աստիճան տաքություն։ Արագածոտնի լեռնային գոտիներում գիշերը սպասվում է 2 աստիճան ցրտից 2 աստիճան տաքություն, ցերեկը 10-ից 13 աստիճան տաք է, նախալեռնային հատվածներում գիշերը 4-ից 9, ցերեկը 15-ից 20 աստիճան տաքություն է։ Արարատի նախալեռներում գիշերը պետք է սպասել 7-ից 9, ցերեկը 19-ից 21, Արարատի ցածրադիր գոտում գիշերը 8-ից 10, ցերեկը 20-ից 23, Արմավիրի մարզում գիշերը 7-ից 9, ցերեկը 20-ից 23 աստիճան տաքություն։ Վայոց ձորի լեռնային գոտիներում գիշերը կդիտվի 0-ից 3, ցերեկը 11-ից 14, նախալեռնային հատվածներում գիշերը 6-ից 9, ցերեկը 20-ից 23 աստիճան տաքություն է։ Սյունիքի լեռնային շրջաններում գիշերը սպասվում է 0-ից 3, ցերեկը 7-ից 10, Սյունիքի նախալեռներում գիշերը 3-ից 6, ցերեկը 12-ից 15, Սյունիքի հովտային գոտում գիշերը 9-ից 12, ցերեկը 18-ից 22 աստիճան տաքություն։ Երևանում քաղաքի առանձին հատվածներում սպասվում է երակային բնույթի կարճատև անձրև եւ ամպրոպ, գիշերը կդիտվի 7-ից 9, ցերեկը 20-ից 22 աստիճան տաքություն։ Այսպիսին էր մեզ սպասվող եղանակը Հայաստանում, ցտեսություն։